հիմա առաջի կոնկրետ ապօրինության դեպքը, որին առաջին անգամ հանդիպեց այսպես ցցուն օրինակը, դա մայիսի 2-ին տեղի ունեցած դեպքերն էր, երբ որ ոստիկանության արաբկիրի բաժին բեմա ենթարկվեցին դաշնակցական մի խումբ երիտասարդներ, ոնցից երեքան զսեության ձերբակալվեց ու ձերբակալվեց հարսացի փողոց փակելու համար։ Ընդ որում ձերբակալվածներից մեկը ինքնակամ ներկայացել էր ոստիկանության բաժին։ Ձերբակալման նպատակը դրել էին անձի փախուստը կանխել։ Ես չգիտեմ հսկող դատախազը ոնց է սրան նայելու կամ նայի, դա ինձ առհասարակ չի հետաքրքրում, ուղղակի օգտագործելով այս հարթակը ուզում եմ անվանական նշել։ Արաբկիրի քնչական բաժնի պետ, հարգելի պարոն Հովհաննես Չալաբյան, քնչական խմբի ղեկավար Տիգրան Ոսկանյան, անձամբ իմ պաշտպանյալներից մեկին ձերբակալող, վերջինին ձերբակալող, քննիչներից մեկը, Արմեն, վաղ թե ուշ դուք քրեական պատասխանատվության եք ենթարկվելու։ Դատախազը ուզի, չուզի, Փաշինյան Նիկոլը ուզի, չուզի, այդ անձին ենթարկվելու են քրեական պատասխանատվության, ես հետևողական եմ լինելու։ Լինի դա 6 ամսից թե 5 տարուց, դա հասնելու է։ Քրեական օրենսգրքում կա նախատեսված հոդված անձին ապօրինի ձերբակալելու համար, անձին ապօրինի քրեական հետապնդման ենթարկելու համար, պաշտական լիազորությունները չարաշահելու համար եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես ինչ ասեցի, սա այս մարդկանց մասին է։ Առադառնամ Գերասիմ Վարդանյանի դեպքին ձեր թույլ տվությամբ։ Գերասիմ Վարդանյանի մասով ես, սա բարձրագույն հայտարարություն չի, այս հայտարարությունը հիմնված է մարդու իրավունքների Եվրոպական դատարանի նախադեպային մի շարք որոշումների մեջ ամրագրված կանոնների, ինչպես նաև Եվրոպայի խորհրդարական վերահոս ժողովի դիրքորոշումների վրա։ Գերասիմ Վարդանյանը քաղաքական բանտարկյալ է բառի ամենաբուն իմաստով, ու սա քաղաքական հայտարարություն չի, սա իրավաբանի հայտարարություն է։ Գերասիմ Վարդանյանը կալանքի տակ է գտնվում լիովին ապօրինի, վերջինիս 4-րդ անգամից կարողացել են կալանավորել այն պայմաններում, երբ քրեական դատավարության օրենսդիրքը հստակ արգելում է նույն հիմքով անձին թեկուզ 2-րդ անգամ կալանքի տանելը, վերջինս ըստ էության կալանավորվել է, որովհետև չի կարողացել վճարել 60 միլիոն դրամ գրավ, ու այդ անձը ստանում է 200,000 դրամ աշխատավարձ, երբևէ չի ունեցել բարձր եկամուտ, երբևէ չի ունեցել, չգիտեմ, շատ հարուստ պապիկ և տատիկ, բոլորը այդ մասին գիտեն։ Հիմա իմ ասացը ինչու՞ է կայանում։ Նույն Եվրոպական դատան ասում է, որ վարույթ իրականացնող մարմինները կիրառում են շատ վատ պրակտիկա, երբ որ ի սկզբանե դրում են գրավի բարձր չափ, հաստատապես իմանալով, որ անձը չի կարող վճարել։ Չեմ ուզում շատ գնամ դեպի իրավաբանություն, երկու փաստ արձանագրենք։ Գերասիմ Վարդանյանի քնչական խմբի ղեկավարը, ով որ քրեական գործ է հարուցել ու մեղադրյալ է ներգրավել Գերասիմ Վարդանյանին 2020 թվականի նոյեմբերին չակերտավոր զանգվածային անկարգություններին օժանդակելու համար, այն է ազատություն լրատվակայան չակերտավոր մուտք գործելու համար, ամենայն անկարգով լրատվականի նկատմամբ, ես արգում եմ յուրաքանչյուր լրատվական, այս մասով Գերասիմ Վարդանյանի մեղադրանքի առաջադրվել վերջինս տալվել է կալանքի։ Այդ նույն քննիչը, հարգելի պարոն Սուրեն Նավոյանը, 2018 թվականի մայիսին կամ ապրիլին, ուշադիր չեմ հետևել, բայց տեսագրությունները կան, հանդիսանալով քնչական կոմիտեի Մալաթյա Սեբաստիան քնչական բաժնի ավագ քննիչ Բարձրանմե Ամբիոն ու չակերտավոր միանում է հեղափոխության ասմի, ես միանում եմ Նիկոլ Փաշինյանին, իմ կոլեգաները կհաստատեն, որ առնվազն քնչական կոմիտեի մասին օրենքը արգելում է քննիչի որևէ մասնակցությունը քաղաքական պրոցեսներին, այդ անձը մասնակցում է դրանից շատ ժամանակահատված հետո, այդ հեղափոխությունից հետո դառնում է ազգային անվտանգության ծառայության ՀԿԳ ավագ քննիչ, ու այդ անձը քննում է Գերասիմ Վարդանյանի գործը, ու այդ անձը երևի մոռանում է, որ 2018 թվականի ապրիլ-մայիսին
մի խումբ անձինք մուտք գործեցին հարային հեռուստառադիոյի շենք, ընդ որում շատ ավելի կոչ ձևով, մոռանումը չի տեսնում, այդ հանգամանքերը չի տեսնում հսկող Դադախազը, որը չի լուծում քնիշ Նավոյանին հայտնած բացարկը. Հիմա ձեռնպահ կմնամ հսկող Դադախազի անձը հայտնելուց, բարձր մասնագաղտակի պրոֆեսիոնալ է, առնվազն, որ ես այդքանը հասկանում եմ, ինքը կհասկանա։ Ասեմ ավելին, Վան Վարդանյանի կալանքի ինչնորությունը քննարկող դատավոր Արշակ Մաթևոսյանը գտնվեց իր բարձունքում, անկախ արկա ճնշումներից, որոնք ես փաստարկված հետագայում կներկայացնեմ, անկախ դրա վերջինս մերժեց Գերացին Վարդանյանի կալանավորելու ինչնորությունը, սակայն դրանից մոտ 7 օր հետո Դավիթ Արղամանյանը, ով հանրությանը ավելի շատ հայտնի է թմբուկ զարկելով, ընդ որում ռիթմից ընկած ոնց որ Նիկոլ Փաշինյանն էր օգնում, Դավիթ Արղամանյանը դատավոր որոշեց, որ պետք է կալանավորվի Գերասիմ Վարդանյանը, որովհետև 60 միլիոն դրամ փող չի մուծում, չնայած ինքն էլ էր նիստի ժամանակ զարմացել, թե որտեղից Գերասիմ Վարդանյանի 60 միլիոն դրամ։ Հիմա այս պայմաններում ուղղակի իրավաբանությունից խոսելը, ինչ ասեմ, չեմ պատկերացնում, էլի ուղղակի չեմ կարող շատ բան ասեմ, բայց այս անձինք անվանական, պատժվելու են, եթե ոչ 5 ամսից, 6 ամսից, մի տարուց մի օր պատժվելու են, ու ամենակարևորը, ես օրինակի համար չեմ պատկերացնում, որ մի 20 տարուց այս անձանց երեխաները, որ իրանց հարցնեն, հայրիկ ջան, ինչով էիք դուք զբաղված, երբ որ երկիրը քանդում էին, ես չգիտեմ իրանք ինչ են պատասխանելու, չգիտեմ ինչ կասեն, բայց սա 21-րդ դարն է, առնվազն Google գոյություն ունի, որոնովով ամեն մեկը կտեսնի, ով ինչ է արել, այսքանը։